երբ որ մենք խոսում ենք Արևմտյան Հայաստանում ապրող հայերից, որոնք ցեղասպանությունից հետո շատ քիչ տվով, ես համաձայն չեմ հիմա այդպես տվեր են շրջանառում միլիոններով, ես համաձայն չեմ, որ միլիոնավոր մարդիկ կան, մի քանի հազար, միգուցե մի 10,000-ի կարգի կարող է հասնել, այն շատերի հետ որ խոսում ես, ասում են իմ տատը հայր օրը։ Ես կարծում եմ, որ շատերը արդեն թուրքացել են եւ իրենց ինքնության մեջ այլևս հայկական ոչ մի բան չունեն։ Ամեն մի եկած նոր եկած իշխանություն մտնում էր արխիվ եւ արխիվում գտնվում էր այն փաստաթղթերը, որոնք իրեն ձեռնտուչ են եւ ոչինչ չասնում։ Կան նաեւ հայ գիտնականներ, որոնք արդեն աշխատել են, այո, աշխատել են մասնավոր արխիվներում, որը հնարավոր է լինում բարբերաբար ինչ-որ մեկ-երկու փաստաթուղթ դուրս բերել, դա այն մարդիկ են, ում որ օրինակ հանձնարարված է եղել ոչնչացնել այդ նյութը, ինքը ոչնչացրել է հիմնականում, բայց որոշ փաստաթղթերը այսպես ծալել, դերը գրպանը բերել է տուն եւ հիմա շատ թանկ էսպես գներում վաճառում է միջազգային աուկցիոններում եւ հայերը շատ դեպքում կարող են գնահատ լինել եւ դա գնել։ Ինձ թվում է հիմա ավելի շատ մեր այդ կառույցները, որոնք զբաղվում են ցեղասպանության ճանաչում, աշխատում են իներցիայի ուժով։ Այդ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը այն քիչ գործիքներից է, որ մեզ հնարավորություն է տալիս ավելացնելու մեր ազգային անվտանգությունը։